Պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցները բացահայտել են թմրամիջոցի մաքսանենգության փոխկապակցված դեպքեր։ Մաքսանենգության դեմ պայքարի վարչություն տեղեկություններ էին ստացվել, որ Աբովյան քաղաքում բնակվող երկու երիտասարդ մի խումբ քաղաքացիների անվամբ փոստային առաքանիներով արտերկրի ստանում են թմրամիջոցներ։ Ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության և քրեական ոստիկանության գլխավոր վարչության աշխատակիցների կողմից պարզվել են թմրամիջոցի պարունակությամբ առաքանու իրական հասցեատերերը։ Նրանց հրահանգով տաքսու վարորդը առաքանիների ներմուծում իրականացնող ընկերության գրասենյակից թմրամիջոցի պարունակությամբ առաքանին ստացել և տեղափոխել էր Աբովյան քաղաք։ Պետական եկամուտների կոմիտեի և քրեական ոստիկանության աշխատակիցների օպերատիվ հսկողության ներքո տաքսու վարորդից առաքանին ստանալուց հետո Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացի բերման են ենթարկվել ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչություն։ Անձնական խոզակության արդյունքում քաղաքացիներից մեկի մոտ առկա առաքանու միջից հայտնաբերվել է 100 գրամ ընդհանուր քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Այս մասին օրերս հայտնել էր ոստիկանությունը։ Նպատակ ունենալով բացահայտել դեպքի հետ առնչություն ունեցող անձանց շրջանակը, կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները ձեռնարկել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Արդյունքում կարճ ժամանակ անց ստացվել է նոր տեղեկություն, որ նույնանման եղանակով արտերկրից Հայաստան պետք է ներմուծվեն թմրամիջոցի պարունակությամբ ևս երկու առաքանի։ Հուլիսի 3-ին Զվարթնոց օդանավակայանի կարգո բեռնային համալիրում մաքսանենգության դեմ պայքարի վարչության և արևմտյան մաքսատուն վարչության աշխատակիցների կողմից հիշյալ առաքանիների նկատմամբ իրականացված հսկողության արդյունքում հայտնաբերվել է 134 և 141 գրամ մարիխուանա։ Նշված դեպքերով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով ՊԵԿ քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղքն ապացուցված չէ օրենքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։